Այսօր մայրաքաղաքի Մայսինի փողոցի 49 հասեուն գործող բուկմեյքերական գրասենյակում հայտնաբերվել է աշխատակից 1987 թվականին ծնված Արթուր Նազարյանի դին գլխի եւ մարմնի մասերում կտրած ծակած վերքերով։ Դեպքի վայրը ժամանել ոստիկանության Երևան քաղաքի վարչության Շենգավիթի բաժնի ղեկավարներ, տարածքի դատախազը, օպերատիվ եւ քնչական խմբեր։ Հրավիրվել են դատաբժիշկ, փորձաքրեագետ եւ կինոլոգ։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, հանգամանքները պարզվում են։ Դեկտեմբերի 22-ին ոստիկանության բազումի բաժիները հազանգել Վանաձորի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու քահանան։ Խորանից անհետացել է Սուրբ Սարգսի սրբապատկերը։ Օպերատիվ խումբը մեկնեց Լորվա հրապարակ։ Պարզվեց, որ գողությունը կատարվել է ժամը 9:30-ից 10:00-ի ժամանակահատվածում։ Մեկ ժամ տևած հետախուզական աշխատանքների արդյունքում ժամը 11:00-ին գողությունը կատարելու կասկածանքով ոստիկանություն բերման ենթարկվեց 1978 թվականին ծնված Արեն Ավետիսյանը եւ Խոստովանեց։ Սրբապատկերը հայտնաբերվեց եւ վերադարձվեց եկեղեցուն։ Արեն Ավետիսյանը ստորագրությամբ բաց է թողնվել։ Քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի դեկտեմբերի 23-ից 24-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրվել է ավազակային հարձակման 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 12 դեպքից բացահայտվել է 11-ը, խարդախության 7 դեպքից 6-ը։ Բացահայտվել է գողության 12 և մաքսանենգության 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 1 և գողության 2 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 9 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ զոհվել է, 13-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Դեկտեմբերի 20-ին ժամը 21-ի սահմաններում անհայտ անձը Երևանի Արշակունյաց փողոցում գործող առևտրի կենտրոնում մի կնոջ պայուսակից գաղտնի հափշտակել է դրամապանակը։ Առևտրի սրահի տեսագրող սարքը ֆիքսել է գողություն անող երիտասարդին։ Տեսանյութում պատկերված անձի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Շենգավիթի կամ մոտակա բաժին։ Տեղեկություններ հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Դեկտեմբերի 23-ին Բագրատաշենի սահմանապահ վերահսկողության բաժամունքից ոստիկանության Բագրատաշենի բաժամունք բերմանը ենթարկվել 1987 թվականին ծնված Մանվել Ավետյանը, որը 2012 թվականի մարտի 12-ից Գերմանիայի Դաշնային Հանրապետության Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի կողմից հետախուզվում էր ճանապարհատրանսպորտային պատահար մարմնական վնասվածք պատճառելով մեղադրանքով։ Խափանման միջոցը՝ կալանք։ Հետախուզվողի հայտնաբերման մասին հայտնվել է Հայաստանի Հանրապետությունում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրո։ Երեխաների նկատմամբ անտարբերությունը ապագայի դեմ հանցանք է։ Հատկապես ուշադրության կարիք ունեն խոցելի խմբերում հայտնված երեխաները, որոնք մշտապես ոստիկանության ուշադրության կենտրոնում են։ Հերթական միջոցառումը դեկտեմբերի 23-ին էր։ Հայ օգնության ֆոնդի երեխաների աջակցության կենտրոնի երեխաները հյուրընկալեցին ոստիկանության Երևան քաղաքի վարչության անչափահասների գործերով բաժանմունքի ծառայողներին՝ Ձմեր Պապի և Ձյուն Անուշի ուղեկցությամբ։ Երեխաները ներկայացրին իրենց երգն ու պարը, պատրաստած ներկայացումը։ Հետո եկավ Ձմեր Պապի ու Ձյուն Անուշի հերթը։ Նվերներն ու բարեմաղթանքները ժպիտ պարգևեցին երեխաներին, գոհ էին նաև ոստիկանները, ամանորի տոներին ընդառաջ երեխաների օրը տոն դարձնելու համար։